Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ եւ ուղիղ տեսակապով զրուցելու եմ Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության նախկին փոխդեսպան Արմեն Խարազյանի հետ։ Բարի օր, պարոն Խարազյան։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք այս պահին։ Պարոն Խարազյան, մենք գիտենք պետություններ, որոնք ոչ պակաս դաժան պարտություններից հետո գտել են ուժ, կարողություն, ու որ ամենակարևորն է կամք ոչ միայն լինելու, այլ նաև լինելու զարգացած երկիր, դառնալու զարգացած երկիր։ Եթե անգամ մենք ընդունենք, որ փակուղում ենք, դժվար է հավատալ, որ չկան դիվանագիտական հնարավորություններ, խուսանավումներ իրականացնելու կամ առնվազն փակուղուց խուսափելու համար։ Ես կխնդրեմ նաև ձեզ որպես դիվանագետի, փաստեք, արդյոք հնարավոր է դուրս գալ փակուղուց եւ որքան է կարևոր դիվանագիտական աշխատանքը այս փակուղուց դուրս գալու համար։ Իհարկե փակուղուց դուրս գալ հնարավոր է, առաջին հերթին հարկավոր է հասկանալ ինչ հնարավորություններ կան Հայաստանի առջև կանգնած եւ ինչ խնդիրներ կան ծառացած, ինվենտարացնել այսպես կոչված այդ խնդիրները, հնարավորությունները գնահատել, հասկանալ ռիսկերը, հասկանալ նաեւ ռեսուրսները, որ Հայաստանն ունի այդ հնարավորությունների հետևից գնալու, դրանց հետամուտ լինելու եւ ռիսկերը մեղմելու նպատակով։ Հետո տեսնել թե արդյոք եղած ռեսուրսները բավարարում են այդ նպատակների հետամուտ լինելուն ու ռիսկերի կառավարմանը եւ եթե ոչ, վստահ եմ ոչ, թերևս, ապա որոնք են ճանապարհները, որով Հայաստանը կարող է մտածել իր ռեսուրսների աստիճանական ընդլայնման, աուգմենտացման մասին։ Այստեղ շատ կարևոր է իհարկե ժամանակային գործոնը, հարկավոր է հասկանալ թե որքան ժամանակ ունի Հայաստանը այս քայլերին օպտիմալ ռեժիմով հետամուտ լինելու համար, սակայն դա հնարավոր է, սա այստեղ դիվանագիտության խնդիր չի միայն, առաջին հերթին ռազմավարության խնդիր է, պետական լիդերության եւ պետական կառավարման որակի։ Հանրային նաեւ ներդաշնակության այս առումով հանրությունը պետք է կարողանա կանգնել այս գաղափարի կողքին եւ թույլ տալ, որպեսզի պետությունը կարողանա հետամուտ լինել դրան եւ նաեւ աջակցել դրան։ Բայց հնարավոր է, իհարկե։ Դուք շեշտադրեցիք, կարևորեցիք հանրային ներդաշնակությունը, պետական կառավարումը, որակը եւ այլն։ Տեսեք, սակայն դրա համար անհրաժեշտ է որպեսզի լինեն հստակ ձևակերպված օրակարգեր եւ անհրաժեշտ է որպեսզի նաեւ ոչ բոլոր գործընթացները լինեն ստվերում, որպեսզի հետո մենք ինչ որ շոկերի մեջ չհայտնվենք եւ մեզ նաեւ հեշտ չլինի որպես հանրություն մանիպուլացնել եւ իրավիճակները ներկայացնել այնպես ինչպես ձեռնտու է ցանկացած քաղաքական ուժի, կուսակցության, իշխանության կամ ընդդիմության, հա։ Կան հստակ ձևակերպված օրակարգեր, որոնց շուրջ մենք կարող ենք ակնկալել հանրային ներդաշնակություն եւ կոմպետենտության հարցը։ Կան արդյոք այնքան բավարար կոմպետենտություն ունեցող անձինք, որոնք կարող են մեզ որակյալ կառավարում առաջարկել։ Այս հարցին դժվար է միանշանակ պատասխան տալը։ Եթե ասենք չկան, ապա ինչի վրա են կառուցելու մեր քաղաքականությունը, եթե ասենք կան, ապա դա թերևս շատ լավատեսական գնահատական կլինի այն կարողությունների, որոնք այսօր հնարավոր է իմի բերել։ Բայց կա հնարավորություն, կա պոտենցիալ։ Եվ այդ պոտենցիալը պետք է Հայաստանը կարողանա մեկտեղ բերել։ Մյուս կողմից ամեն ինչ չէ թերևս, որ կարելի է թափանցիկ եւ հանրության համար անմիջապես մատչելի ձևով ամեն արած չէ, որ պետք է ներկայացնել այդպես, կան խնդիրներ, որոնք ավելի լավ է, որ վարվեն խորհրդապահական ռեժիմով։ Եվ սակայն կա քաղաքականություն, ռազմավարություն, որը պետք է հստակ եւ թափանցիկ լինի եւ ժողովուրդը պետք է կարողանա ոչ միայն ընկալել, հասկանալ, այլ նաեւ վստահել պետությանը այդ ռազմավարությունը իրականացնելու գործում եւ նաեւ թույլ տալ, որ պետությունը նրբությունների դեպքում կարողանա այդ նրբությունները պահել հանրության մանրադիտակից զերծ։ Բայց ինձ համար ամենամտահոգիչն այն է, որ դուք նշեցիք կա արդյոք նման օրակարգ թե ոչ։ Թերևս կան փորձեր ունենալու օրակարգ, այդ տեսեք հայ-թուրքական այսօր գործընթաց է կարծիք զարգանում եւ թերևս այնտեղ կան դիվանագիտական փորձ ունեցող անձինք, որոնք նաեւ օրակարգ են առաջ քաշում եւ որոնց վստահում են այդ օրակարգի կոմպետենտության իրականանալիության առումով։ Մարդիկ, որոնց հետ ես աշխատել եմ ժամանակին եւ որոնց նկատմամբ ունեմ ես մեծ հարգանք, սակայն այդ օրակարգի հարցում ես ինքս ունեմ խնդիրներ, թե տեսական եւ թե պրակտիկ տարաձայնություններ եւ շատ լուրջ,
Խոսքս վերաբերում է սպիտակ թղթին, այսպես կոչված, որի հիմնական հեղինակներից մեկը Ժիրայր Լիպարյանը է, որտեղ կա ռազմավարական մոտեցում շարադրված, որին կարծեք նաև աջակցում է Հայաստանի առաջին հիմնադիր նախագահ Տեր-Պետրոսյանը եւ նրա շուրջ հավաքված քաղաքական համակիրները։ Այո։ Ես իմ խնդիրը հիմնականում այդ մոտեցման հետ հանգում է հետևյալին եւ թերևս դուք նաև նկատել եք ես դրա մասին արտահայտվել եմ զանազան առիթներով ոդկը վերմակի չափով մեկնիր այս դարձվածքին այս իմաստությանը, որը ես իհարկե չեմ ընդունում քաղաքականության մեջ, հատկապես Հայաստանի շուրջ ծառացող իրադարձությունների կոնտեքստում։ Ոդկը վերմակի չափով մեկնիրը թերևս ճիշտ կլինի, եթե այստեղ խոսքը գնում է ընդհանրապես նրա մասին, թե ինչպես պետք է նպատակները կառուցել ելնելով ռեսուրսներից։ Սա է ոդկը վերմակի չափով մեկնիրը։ Բայց եւ սա ներկայացվում է իբրև իրատեսական, ռեալիստ, իրապաշտական մոտեցում, ռեալիստական, պետականամետ մոտեցում։ Բայց այս մոտեցումը հաշվի չի առնում ռեսուրսների ընդլայնման անհրաժեշտությունը եւ նպատակների շարունակական ադապտացման անհրաժեշտությունը, որովհետեւ ցանկացած պետական կառավարման, ռազմական ազգային անվտանգության պլանավորման գործընթաց անընդհատ շարունակական ցիկլային գործընթաց է, այստեղ անընդհատ process է ընթանում է կարողությունների գնահատում, ռեսուրսների գնահատում, կարողությունների նպատակներին կապելու հնարավորությունների եւ պրակտիկայի գնահատում, ինչպես նաեւ նպատակների վերաիմաստավորում անընդհատ։ Եվ տարբերակներ են փնտրվում այդ ռեսուրսներն անընդհատ բազմապատկելու։ Տեր-Պետրոսյանի եւ Ժիրայր Լիպարյանի այս մոտեցումը առաջարկված, որն այսօր թերևս տպավորություն կա ընկած է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման այս վերջին ջանքերի հիմքում իբրև գաղափարական ուղեցույց իրեն հաշիվ չի տալի այն մասին, որ այս գործընթացը շարունակական է եւ այստեղ փոփոխություններ են անհրաժեշտ։ Չի կարելի նպատակները սահմանել եղած այս պահին ռեսուրսների չափանիշներով եւ այլևս չմտածել ոչ նպատակների վերաիմաստավորման, ոչ ռեսուրսների բազմապատկման վրա։ Նախ որովհետև այդպես չի, քաղաքականությունը ինքը դինամիկ երևույթ է, հատկապես միջազգային քաղաքականությունը եւ փոփոխական։ Մյուս կողմից մյուս երկրները, ինչպես տեսնում եք, այն երկրները հատկապես որոնց հետ Հայաստանն ունի լուրջ մարտահրավերներ, Ադրբեջանը օրինակ, առաջին հերթին Ադրբեջանը կարողանում է այդ ռեսուրսների բազմապատկման առումով շատ ավելի հաջողակ լինել։ Ուրիշներն անում են, Հայաստանը ոչ։ Իմ խնդիրը Տեր-Պետրոսյանի եւ Ժիրայր Լիպարյանի այս մոտեցման հետ հենց սա է։ Նրանց գաղափարախոսությունը թերևս իր արմատներով գտնվում է ռեալիզմի այսպես կոչված տիրույթում, սակայն այն պատասխան չի տալիս փոփոխության խնդրին, դինամիզմի եւ ազգային ուժի, ազգային հզորության փոփոխականության խնդրին։ Սա ռեալիզմ չէ, սա սխեմատիզմ է։ Իրական ռեալիզմը պետք է հաշվի առներ փոփոխությունները։ Իրական ռեալիզմը տեսական լեզվով խոսելով ասում պետք է հաշվի առներ թե հանրային հնչեղություն պարունակող գործոնները, օրինակ ազգային հարստությունը կամ գաղափարախոսությունը կամ գաղափարները, եւ թե կամ կառավարման որակը ասենք, եւ անձնական բնույթի գործոնները, օրինակ լիդերության որակը, լիդերային այս ամեն հատ լիդերների այս ամեն հատկանիշները, այլ լիդերների հնարավոր ազդեցությունը Հայաստանին հուզող խնդիրների վրա։ Այս բոլոր հարցերը միասին իմի բերելով նրանք ճիշտ ստորադասելով մեկը մյուսին կամ գերադասելով մեկը մյուսից, ճիշտ առաջնահերթությունների եւ ճիշտ կոնտեքստի մեջ դնելով է, որ կարելի է մշակել ժամանակակից ռեալիզմի մեջ արմատակալած, սակայն իր սաղարթով դեպի իդեալիզմ գնացող գաղափարախոսության ռազմավարության մեջ, որը այսօր ռեալիստական հանրության մեջ առավել ընդունված մոտեցումն է միջազգային քաղաքականության եւ պետական կառավարման ոլորտում հաջող առաջատարություն ունենալու համար։ Մերոնք այս խնդրում կաղում են, ես ցանկանայի այստեղ տեսնել այս պոտենցիալի ներուժի գնահատումը եւ դրա նկատմամբ մեթոդիկ ամենօրյա մանրակրկիտ աշխատանքը ներուժը բազմապատկելու եւ ըստ այդմ մեր նպատակները վերաիմաստավորելու առումով։ Եվ ցանկանայի տեսնել
կառուցվածքային գործընթաց է, այստեղ որը եւս բացակայում է։ Պարոն Ղարասյան, եթե ես ճիշտ հասկացա, այսինքն պետք է էլի վերմակի օրինակով, պետք է մենք փորձենք հասկանալ ինչպես պետք է կարողանանք վերմակը երկարացնել, այլ ոչ թե ամեն անգամ մեր ոտքերը կտրել։ Այո, որտեղ ոտքերն աճում են, մարմինն աճում է, նոր ծնված երեխայի վերմակը տարբերվում է տարեց մարդու կամ չափահաս մարդու վերմակից, եւ մարմինը աճում է, եթե դու պետք է միշտ մնաս քո վերուստ հիվանդանոցից ծննդատնից դուրս գալուց քեզ նվիրած վերմակի տակ, ապա դու չես աճի։ Եվ ուրիշները կաճեն եւ այդ դեպքում պարզապես կմնաս առանց վերմակի։ Ժողովրդական խոսքով ասած։ Սա իհարկե պրիմիտիվացնում է ամեն ինչ, շատ Ավելի պատկերավոր է դարձնում։ Պատկերավոր է դարձնում, բայց այո, իրականում հետ առաջ սա է ճշմարտությունը։ Պետք է վերմակը կարողանալ հարմարեցնել աճի պահանջներին եւ նաեւ ինչու ոչ բնական ընտրության պահանջներին։ Պարոն Ղարասյան, դուք շեշտադրեցիք ռեալիզմը եւ փոփոխելիությունը, դրանց կարեւորությունը։ Ինձ շատ հետաքրքիր է ձեր կարծիքը, քանի որ նաև խոսեցինք հայ-թուրքական հնարավոր գործընթացի մասին, հարաբերությունների կարգավորման։ Ըստ ձեզ Թուրքիայի ինչին է պետք կամ ինչով է պայմանավորված Թուրքիայի համար անհրաժեշտությունը Հայաստանի հետ բացելու սահմանը եւ ինչով է պայմանավորված Հայաստանի հետ բացելու սահմանը առանց նախապայմանների։ Սա մասին թուրք փորձագետները խոսել են արդեն, հայկական փորձագիտական հանրության մեջ էլ կարծիքներ արտահայտվել են, պարզապես կարելի է թվարկել այն գործոնները, թե ինչու նախ Հայաստանը այսօր գտնում է իր առավել ջլատված մի իրավիճակում, առավել թույլ վիճակում եւ Թուրքիան եթե երբևէ պետք է Հայաստանի հետ գնար որևէ կարգի նորմալացման, ապա պետք է գնար այն պահին, երբ Հայաստանն առավել թույլ է։ Բանակցությունների միջև։ Սա մեկ։ Ամենամեծ իրիտանտը հայ-թուրքական հարաբերությունում իրիտանտներից մեկը Արցախյան հակամարտության խնդիրն էր եւ Արցախում Հայաստանի ռազմաքաղաքական ներկայությունը։ Թուրքերի կարծիքով այդ խնդիրն այլևս գոյություն չունի, նրանք արտահայտվել են սրա մասին, այսինքն սա հարցից դուրս է գալիս։ Մյուս իրիտանտը թուրքերի մոտ հայ-ռուսական դաշինքի հանգամանքից բխող հնարավոր մարտահրավերներն էին, որոնք թերևս այդ երկկողմ հարաբերությունից դուրս գտնվող որևէ կողմի համար բավական էնիգմատիկ էին եւ ոչ ոք չէր հասկանում, թե հայ-ռուսական այս դաշինքը ինչ իրականում ազդեցություն կարող ունենալ Հայաստանի ազգային հզորության վրա։ Փորձը ցույց տվեց, որ այդ դաշինքը որևէ դեր չխաղաց Հայաստանի պարտության մեջ, չօգնեց Հայաստանին որևէ կերպ խուսափել այն հետևանքներից, որոնց դիմակայելու համար այդ դաշինքը ձևավորվել էր։ Եվ այստեղ թուրքերը կարողացան այդ հանելուկն իրենց համար լուծել, այդ էնիգման իրենք կարողացան հասկանալ, հատկապես մի կողմից ռուսների հետ ունենալով ռազմավարական մակարդակի երկխոսություն եւ համագործակցություն, որը թերևս մերտ ընդմիջում էր նաեւ զանազան մրցակցային տենորով այս կամ այն աշխարհի թեժ կետում, բայց Կովկասում նրանք ունեցան բավականին ներդաշնակ համագործակցություն միմյանց, ես մյուս կողմից Թուրքիան տեսավ նաեւ իրեղեն ապացույցը հայ-ռուսական դաշինքի իրական արժեքին, որը չօգնեց Հայաստանին դիմակայել իր ամենամեծ երկու ազգային անվտանգության մարտահրավերներին ու սպառնալիքներին։ Արցախի կորուստը մի կողմից, հուսամ ժամանակավոր, մյուս կողմից Թուրքիայի մուտքը, ռազմական մուտքը Կովկաս։ Այո։ Երկու հարցում էլ Թուրքիան տեսավ, որ Ռուսաստանի միֆը Հայաստանին ոչինչ չի տալիս։ Ավելի շատ միֆ է, քան իրականություն։ Սա այսպես։ Հաջորդը Թուրքիան իհարկե լինելով փորձառու դիվանագիտության մշակույթ ունեցող, փորձառու ռազմավարության մշակույթ ունեցող երկիր, հասկանում է, որ զուտ Ռուսաստանի հետ ներդաշնակ երկխոսություն եւ տարածաշրջանային համակարգում ունենալու այս վերջին դրսևորումները չեն նշանակում ռազմական առումով Թուրքիային կարիք չկա, Թուրքիան կարիք չունի Միացյալ Նահանգների եւ Արևմուտքի հետ ունենալ արդյունավետ հարաբերություններ։ Թեկուզ դաշինքային, ընդհանուր մինչև դաշինքային։ Եվ այստեղ Միացյալ Նահանգների մոտ որոշ բարեհաճություն
ձեռք բերելու ցանկություն կա Թուրքիայի մոտ, քանի որ հիմնական խնդիրները լուծվել են, ռուսների հետ աշխատում են, Ադրբեջանի հետ համակարգման միջոցով Հայաստանի ըստ իրենց հարցերը լուծել են։ Հիմա մտածում եմ Միացյալ Նահանգների հետ հարաբերությունների կարգավորման մասին, առավել եւս օգտագործելու Արցախյան հակամարտության ոլորտում վերջին 2 տարում տեղի ունեցած փոփոխությունները օգտագործելու դրանք Միացյալ Նահանգներում իրենց հարաբերությունները կարգավորելու նպատակով, որտեղ իրենք հիմնական իրիտան տեսնում են նաև հայկական համայնքի աշխատանքն ու ազդեցությունը։ Այս հանգամանքները գումարած նաև այն տնտեսական հնարավորությունները, որը թերևս ես կարծում եմ մեր կողմից, հայկական կողմից չափազանցվում է, սակայն թուրքական կողմի ելույթներում ես նկատել եմ նաև տնտեսական գործոնի խնդիր, նրանք ցանկանում են նաև օգտագործել առիթը հնարավորինս օգտագործել առիթը հնարավորինս օգտվելու Հայաստանի այսօրվա դիրքից Ադրբեջանի հետ իրենց միջտարածաշրջանային ինչպես նաև հարակից երկրի հետ միջտարածաշրջանային ենթակառուցվածքները զարգացնելու եւ բարելավելու նպատակով։ Եթե այդ գործընթացի մեջ Հայաստանին էլ ինչ-որ բան հասնի, իրենց համար դա ավելի նվազ կարևոր է, քան այն, ինչին նրանք կհասնեն, եթե կարողանան Հայաստանը որպես տարանցիկ եթե կարողանան ուտիլիզացնել Հայաստանի տարանցիկ նշանակությունը այնպես ինչպես նրանք են դա պատկերացնում։ Ահա հիմնական գործոնները։ Պարոն Խարազյան, տեսեք, Հայաստանը աստիճանաբար պարտվել է դիվանագիտական Արցախյան հակամարտության դիվանագիտական ճակատում եւ 4-օրյա ու 44-օրյա պատերազմներն էլ եղել են հենց այդ, այսպես ասենք, դիվանագիտական պարտությունների հետևանքները, ու սրա մասին շատ է խոսվել այս վերջին տարվա ընթացքում, որ պատերազմը ուղղացուցիչն էր հենց դիվանագիտության պարտության, բայց օրինակ ինչու պետք է դիվանագիտական պարտությանը պարտադիր հետևեն նաեւ ռազմական պարտություններ։ Որովհետև դիվանագիտական պարտությանը նախորդում է ռազմական անպատրաստվածությունն ու ռազմավարության բացակայությունը։ Իրականում դիվանագիտությունը բացարձակացնել դիվանագիտության նշանակությունը ես չէի առաջարկի։ Դիվանագիտությունը ազգային շահի առաջմղման գործիքներից մեկն է։ Այդ գործիքներից մյուսը ռազմական ուժն է, որը թերևս Հայաստանի պարագայում շատ ավելի կարևոր նշանակություն ունի, շատ ավելի առաջացած նշանակություն ունի, քան դիվանագիտությունը, եւ ռազմավարությունը, եւ տնտեսական ուժը։ Հայաստանը տնտեսական ուժի առումով գրեթե ոչինչ չունի սեղանին դնելու, թեև կարող էր ունենալ եւ դեռևս կարող է ունենալ։ Հայաստանը ռազմավարության առումով ոչ մի տրամաբանական կառավարման փորձ անգամ չի արել, տրամաբանական համակարգ ստեղծելու փորձ անգամ չի արել, դիվանագիտությունն էլ կաղում է, որովհետև եթե չկա ռազմավարություն, որի մեջ ինտեգրացված դիվանագիտությունը կաշխատեր նպատակային, ապա դիվանագիտության ազդեցությունը եւ նպատակը որն է այստեղ ամենօրյա կրկին վերադառնալու ժողովրդական լեզվին մեկին հաճոյանալն ու մյուսի աչքին թոս փչելը դիվանագիտություն չէ։ Դիվանագիտությունը ազգային շահերի սիստեմատիկ համակարգված առաջմղումն է ամեն օր մանրակրկիտ աշխատանքով, նաև վերլուծական աշխատանքով, ներդաշնակության մեջ ազգային անվտանգության մյուս բոլոր հաստատությունների, կառույցների եւ գործիքների հետ մեկտեղ։ Ազգային անվտանգություն, պաշտպանություն, տնտեսական հզորություն։ Այս կոնտեքստից դուրս դիվանագիտությունը ոչինչ չարժե։ Հենց այո, դա նկատի ունեի նաև երբ թափանցիկության մասին շեշտադրում է անում, քանի որ երբ դիվանագիտական դաշտում նույն Արցախյան հիմնախնդրի վերաբերյալ պարզվում է դրսում տարբեր բանակցություններ էին ընթանում եւ այլն, իհարկե հասկանալի է, որ ամբողջ գործընթացը չէր կարող հանրային լինել, բայց ներսում շատ ուժեղ գեներացվում էր բացարձակ այլ տրամաբանություն ու սրան զուգահեռ նաեւ մենք տեսանք, որ միֆականացվում էր հենց զինված ուժերը, մեր ռազմական հզորությունը եւ այլն, ինչի պտուղները հիմա մենք քաղում ենք, խոսքը թափանցիկ
բացասական մասով դրան էր վերաբերում։ Տեսեք, հիմա ակտիվ քննարկվում է եւ կարծես թե արդեն իսկ միսուարյուն է ստանում սահմանազատման սահմանագծման գործընթացը եւ ընդհուպ միջև մամուլում շրջանառվում են տեղեկություններ, որ Ռուսաստանի գլխավոր շտաբը արդեն 1970-ական թվականների քարտեզներով սահմաններ է գծում եւ այլն, Հայաստանում հարցադրումներ են անում ինչու օրինակ ոչ 1920-ական թվականների քարտեզներ, քանի որ 70-ականներով արդեն Հայաստանը կորցրել էր մոտ 1500 քառակուսի մետր տարածք, դրանք ի դեպ նվիրվել էին Ադրբեջանին ու այսպես շարունակ, հա։ Մյուս կողմից էլ Հայաստանը մնալով ԱՊՀ, ՀԱՊԿ, չգիտեմ, ԵԱՏՄ օրենսդրական դաշտում տպավորություն է, որ ինքնամեկուսանում է, հա, այդ տիրույթում process-ները տանում են, որ Հայաստանը բացառապես սեղմվելու է ռուսական առանցքում, վատագույն տարբերակի դեպքում ընդհուպ միջև, հա, խոսում է միութենական ինչ-որ պետության նպատակի կամ գաղափարի մասին, իսկ տարածքային ամբողջականության խնդիրները բնականաբար լուծելի չեն լինում անկախությունը կորցրած երկրների համար։ Հայաստանը կա միջազգային իրավունքի գործիքակազմ, միջազգային դաշտում քաղաքական խաղ վարելու հնարավորություն, դաշտ, որտեղ հնարավոր է տանել խաղը, այդ դաշտը հիմա այնքան ընդարձակ է, որ Հայաստանը կարող է այդ խաղը տանել, որը ճանաչում է անկախ Հայաստանի գոյության եւ դրա կենսական նշանակությունը Հայաստանի համար, թե մենք հիմա պարզապես ինչ-որ իներցիոն process-ի մեջ ենք։ Ես կարծում Հայաստանն այս պահին բավական իներցիոն process-ի մեջ է, մյուս կողմից, այո, իհարկե միջազգային պրակտիկայում կա սկզբունք ինքնապաշտպանության եւ ուժի սկզբունքը, որով երկրներն առաջնորդվում են հատկապես այն իրավիճակներում, որի մեջ Հայաստանն է այսօր հայտնվել։ Տեսեք, Հայաստանն անցել է կատակլիզմիկ մի փորձառությամբ Արցախյան վերջին պատերազմի առումով։ Արցախի սահմանների հարցում է Ադրբեջանը ոտնձգություններ արել, Արցախի հանրապետության տարածքային ամբողջականությունն է խախտված, ասենք Հադրութով ու Շուշիով, չէ՞։ Արցախի ամբողջականությունը նաև խախտված էր Մարտունիով ու Մարտակերտով։ Ես չեմ խոսում Շահումյանի մասին, որի խնդիրը իմիջիայլոց ես եղել եմ Մինսկի խմբի շրջանակներում Արցախյան հակամարտության շուրջ բանակցությունների թիմի անդամ, այդ բանակցությունների գրեթե ողջ ընթացքում մինչև 98-ի վերջ եւ Շահումյանի խնդիրը կա, եղել է բանակցային փաստաթղթերի մեջ, թեև դրա շուրջ մանրամասն քննարկումներ չեն գնացել, այսինքն Շահումյանը կազմել է այն քարտեզի մաս, որի վրա մենք աշխատել ենք ժամանակին։ Եվ այդ փաստաթղթերը կան, եւ եթե Հայաստանի ղեկավարությունը կցանկանա դրանք տեսնել, կարող է դրանք տեսնել։ Ինչ վերաբերում է, ուրեմն տեսեք այս կատակլիզմիկ փորձառությունից անցնելուց հետո նաև այսօր Հայաստանի տարածքային ամբողջականությունն է խաթարված ադրբեջանական զանազան կազմավորումների կողմից Հայաստանի տարածքային խորք մտնելու այդ միջադեպերի արդյունքում։ Նման կատակլիզմիկ փորձառությունից անցնելուց հետո Հայաստանը միանգամայն իրավունք ունի եւ պարտավորություն իրականում մի կողմ դնելու սահմանագծման եւ սահմանազատման հիմքում խորհրդային զանազան քարտեզները եւ խոսելու ռուսների, ադրբեջանցիների կամ մեկ այլ որևէ կողմի հետ, որին Հայաստանը կցանկանար տեսնել այս գործընթացում, լրիվ ուրիշ հարցադրումներով։ Օրինակ սահմանագծման սահմանազատման կոնտեքստում ես առաջին հերթին կբարձրացնեի Հայաստանի վերահսկողության տակ մնալու անհրաժեշտություն ներկայացնող ենթակառուցվածքների ամբողջականության խնդիրը, օրինակ Գորիս-Կապան ճանապարհը, ոչ թե գնալ նոր ճանապարհ կառուցել, այլ այդ ճանապարհի ամբողջականությունը պետք է լինի ուղենիշ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանների ճշտման համար։ Նույնը ջրային ռեսուրսների կառավարման խնդրում, ջրբաժանների հետ կապված սահմանագծման խնդիրները, հողօգտագործման, ջրային ռեսուրսների կառավարման, գյուղատնտեսական, ռազմական նշանակություն ունեցող բարձունքների, եթե այս կատակլիզմիկ գործընթացով Հայաստանն անցել է, նաև Արցախն է անցելու Ադրբեջանը, եւ Ադրբեջանը դուրս է եկել հաղթող եւ եղել են սահմանների փոփոխություններ, դե ֆակտո փոփոխություններ, ապա ոչինչ չի խանգարում Հայաստանին կարողանալու մաքսիմալ առավելագույն ջանքը գործադրել, որպեսզի Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանազատման, սահմանագծման այդ գործընթացը, որքան էլ այն անկատար է, ընթանա
Ոչ թե խորհրդային քարտեզների հիման վրա, այլ ռազմաքաղաքական տարած տեղանքի ռազմաքաղաքական առանձնահատկությունների եւ ենթակառուցվածքային առանձնահատկությունների հրամայականից առավել Հայաստանի համար բարենպաստ ելքով եւ Արցախի համար։ Օրինակ Արցախյան կարգավորման ժամանակ մեր ժամանակ 90-ականների կեսերին մենք քննարկել ենք միշտ Մարտունի Մարտակերտ ճանապարհի ամբողջականության խնդիրը եւ սահմանային օպտիմալացման խնդիրը, որպեսզի ապահովի դրա պաշտպանունակությունը առավել արդյունավետ եւ նվազագույն ուժերով ապահովի արդյունավետ պաշտպանունակություն սահմանային streamlining այսպես գծերի ուղղումը բայց նաեւ իհարկե տեղանքի հետ կապված առանձնահատկությունները պետք է հաշվի առնել թույլ չտալու որ Ադրբեջանը վերցնի բարձունքներ որտեղից նրանք կարող են վերահսկել ջրային ռեսուրսների բաշխումը հողօգտագործումը ասենք գյուղատնտեսական աշխատանքների ազատությունը սահմանային գոտիներում սրանք խնդիրներ են որ ես կարծում Հայաստանը պետք է ուշադիր ուսումնասիրի հետո մտնի նման գործընթացի մեջ այլ ոչ թե ապավինի խորհրդային ընտրովի զանազան քարտեզների որոնց արժեքը ըստիս այսօր շատ ավելի քիչ է քան այն ակնածանքը որով Հայաստանում հատկապես Հայաստանի պետական կառավարման օղակներում ցուցաբերում են դրանց Հուսանք, որ մենք այո ունենք այնքան կարողություն կամք եւ միտք գործընթացները ձեր մատնանշած մեզ համար առանցքային տրամաբանությամբ ուղենշելու համար շնորհակալ եմ զրույցի համար Հարգելի հեռուստադիտողներ, ուղիղ տեսակապով զրուցում ենք Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության նախկին փոխդեսպան Արմեն Խարեզյանի հետ։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին։